Ալո։ Արմ ջան, բարի օր։ Ոնց ես, ցավդ տանեմ։ Լավ եմ, լավ եմ, մերսի շատ։ Չէ, ուղղակի զանգել եմ, իմանամ ոնց ես, պրոստը տակ, լրիվ вообще բան պետք չի։ Հա, ախպերս կարող է ինձ 1000 դոլար փող կարենայիր տայիր։ Բան պետք չի, էլի 1000 դոլար։ Չէ։ Իսկ 1000 դրամ։ 1000 դրամ է, չէ, կոպեկ է չկա։ Ինչ ջուրի ինչքան ա։ 600։ 600 կարաս տաս։ Վայ, քույր, ցավը տանեմ, ոչինչ։ 600։ Հասկացա։ Դե լավ, լավ։ Բարևի երեխեքին։ Լավ։ Արա տես էս բան կլինի։ Հորս արև էս ինչ օր ընկանք կնիկ։ Բանկը տունը վեկալավ։ Լոմբարդը ավտոն, ոսկեղենը։ Իմ ոսկեղենը, իմ։ Քոնը ջանդան բա իմը։ Հորս արև 150 հազար դոլար փող հավաքվավ վզներից, ոնց ենք դրա տակից դուրս գալու, արա պարտքերի տակ կորում ենք 150 հազար դոլար, արա։ Քո ինչ խելքն ասա։ Ո՞վ ա կրիայի ձվի բիզնես դնում։ Արա, էդի պրոստը թարս գնաց։ Չխոսում։ Լավ ա, ես էլ ծիտ չեմ։ Թե չէ պարտատերերդ ինձ էլ էին տանելու։ Արա լավ, հորս արև սենց անելանելի սիտուացիա կլինի։ Մի բան կա, որ կարանք անենք, գիտես։ Ինչ։ Պետությունը ամեն երրորդ երեխու համար 1 միլիոն դրամ ա տալիս։ Հա։ Լավ բան ես ասում, Բա, լսի։ հա։ Կարելի է գնալ մի 30-40 հատ երեխա ունենալ։ Վստահ պետությունից վեկալ ենք, հա։ Ձեռ ես առնում։ Դու ես ինձ ձեռ առնում, արա, ասում եմ 150 հազար դոլար պարտք ունենք, ասում ես երեխեն 1 միլիոն։ Դե ինչքան պետք է երեխա ունենք, մենք նապաստակ չենք։ Արա լավ, արա, հորս արև, արա, սենց չի լինի, արա, էս ինչի մեջ ընկանք, ոչ եմ, ես հելն եմ, լավ։ Ուր ես գնում։ Գնամ գցվեմ։ Է, բարև ձեզ։ Բա այս ջրերի հաշիվով ա փակելու։ Համ էլ դու որ գցվես, այդ թաղման ծախսը ում վրա ես թողում, տղա ջան։